Բարոժա սիրելի երեխաներ, այսօվ է մեր դասի թեման է, բնական թվերի հանումը։ Եկեք նայենք գրադախտակին։ Մենք արդեն գիտենք, որ 6 թիվը դա կազմված է 6 1-երիից։ Իսկ նաև գիտենք, որ 4 1-երից է կազմված 4 թիվը։ Այս պիսով կարող ենք 6 թիվը գրել 4 * 2 1-երի տեսքով։ Իսկ այդ 2 1-երի գումարը, ինչպես գիտենք, հավասար է լինում 2-ին։ Այսպիսով 6-ը դա 4 * 2 է։ Եվ այդտեղից կարող ենք ասել, որ 6-ից հանած 4 հավասար է 2-ի։ Այս process-ը անվանում ենք հանում։ Յանման անդամները իրենց հերթին ունեն իրենց անվանումները։ 6-ը անվանում ենք նվազելի, 4-ը հանելի, 2-ը՝ տարբերություն։ Հետևյալ արտահայտության մեջ նվազելին գտնելու համար մենք պետք է հանելին գումարենք տարբերությունը կամ եթե պետք է գտնել անհայտ հանելին, ապա պետք է նվազելին ցանենք տարբերությունը։ Մենք արդեն խոսել ենք բազմապատկման bashkakan օրենքը գումարման նկատմամբ կանոնի մասին։ Իսկ հիմա եկեք անդրադառնանք այն դեպքին, երբ փակագծին ներսում հանման նշան է։ Այս օրենքին անվանում են բազմապատկման bashkakan օրենքը հանման նկատմամբ նույնքան տարբերակը նույնն է, ինչ որ կատարեցինք բազmapատկման աշխական օրենքի գումարման նկատմամբ ածկության ժամանակ։ Այսինքն՝ սկզբից հինգը բազmapատկում ենք փակագծում գտնող առաջի նվազելիին 5-անկամ 7, այստեղ տարբերությունը կայանում է նրանում, գումարման կանոնի համեմատ, որ դրվում է մինուս նշան։ Այսինքն՝ ուշադրություն պետք է դարձնել հակագծում եղած գործողությանը դա կլինի հանման գործողություն թե գումարման գործողություն։ Գումարման գործողության ժամանակ դնում ենք գումարում, հանման գործողության ժամանակ դնում ենք հանում։ Ահա, 5 * 7 հանած արտադրիչը զբազմապատկում են փակագծում գտնվող հանելիի հետ, այսինքն 3։ 5 * 3 եւ ստանում եմ 35-ից հանած 15 = 20։ Այսպեսով մենք այսօր ուսումնասիրեցինք բազմապատկման աշխական օրենքը հանման նկատմամբ։ Մեր այսօրվա դասն այսքանն է, կհանդիպենք հաջորդ շաբաթ։